Սեպտեմբերի 29-ին Հրանտ Մաթևոսյանի անվան զբոսայգում Լորի Travel ակումբի ակտիվիստները կազմակերպել էին շաբաթօրյակ։ Կոնկրետ կազմակերպվել է տարածքի իախպանության հարց։ Մաքրում ենք տարածքը, որպեսզի վաղը արդեն սկսենք առաջին մեր սլեքլայն պարապմունքը։ Պատրաստվում ենք վաղման։ Սեպտեմբերի 30-ին առաջի անգամ Վանաձորում մեկնարկեցին սլեքլայնի պարապմունքները։ Լեռնագնացությանը պարապմունքների նախորդին կազմակերպեցին մաքրման աշխատանքները պարապմունքները ավելի հաճելի դարձնելու համար։ Ինչպես գիտեք, սեպտեմբերի 30-ին առաջին անգամ Վանաձորում արդեն սկսելու է անցկացվել սլեքլայնի դասընթացներ։ Սլեքլայնը ժամանակին արտասահմանում արդեն բավականին զարգացած սպորտաձև է, որ փորձում ենք Վանաձորում զարգացնել։ Երևանում դահանում են ալպինիզմի և լեռնային տուրիզմի ֆեդերացիայի անդամները, իսկ Վանաձորում Լորի Travel-ի շնորհիվ իրագործվելու է դա և իհարկե երիտասարդական բանկի դրամաշնորհի շրջանակներում։ Նպաստելու է քաղաքի երիտասարդների կյանքի զարգացմանը, որպեսզի փոքրինչ աշխուժություն մտցվի և հետաքրքիր առօրյա ունենանք։ Ակտիվիստները մաքրման աշխատանքների ավարտից հետո աղբը տեղափոխեցին համապատասխան վայր։ Մարիամ Գալան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։